Lá dentro não enganava todos assim. Ortnial de meu Jesus Cristo, amém. Hayr mer vor herginese sur pirician ko egese arkayutyun ko yeritsin kam ko vorpes herginus evergri es hats mer hanapazor tur mes aisor yev to mes es varvis mer vorpes yev mek to merots vardamanats yev mi danires mes iportsutyun hayr perkias mes icharen sikoy arkayutyun yev sorutyun yev par kavinyanes avidenits amen. Իմաստություն, որ Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս որեն և խոսեն և խոսեն առաջի կող։ Ամենայն ժամ, իչար որդոց իպանից և իկործոց պրկյաս մեզ, և որ միակո առրածոց և մեզ պասմանելացս։ Ամեն։ Մերաոտը շարլագենք 109-րդ ծամուսով, խոսկը ճրակ է կայլերուս, մուսավորող ճամպաներուս, երթումը և խոստացա արդար ջիրները գործատրել, դարավանքը շատ ծանր է դեր, յանք դուր ինձի կու խոստումի համացայն, հավոտները սկամավոր ընձայի դեր ընդունե դեր, և որենքը սորվեցուր ինձի, տեպետ յանքս հարադեր վդանքի մեջ է, սագայն որենքը չեն որնար բնավ, համպարիշները ինձի համար թագարդ լարեցին, սակայն ես չշերեցա հրահանգներդ, ինձի հավիտենական ժառանգություն թարցուցի պատվերաններդ, որովհետև սրդիս ուրախությունն է անոնք, որոշած եմ կանոններդ կատարել, այդ է հավիտենական հարցադրությունս։ Եվ աղոթենք, որ ասված իր խոսքը իբրև լույս և իբրև ճրակ դա մեզ մեր յուրականչուրին, որպես այդ խոսքի առաջնորդությամբ մենք կարենանք քալել այս երկրավոր կյանքը, հասնելու համար այն խաղաղ նավահանգիստը, որ դեր ինք պատրաստած է, բոլոր անոնց, որոնք հավատարմությամբ և հնազանդությամբ իր պատվիրաններն են, որ կկատարեն։ Oh,
Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա. Ողորմե մեզի ով երտնավորայր, ողորմե մեզի գխոստովանին քեզի մեր կատարած մեղքերը, մեր անօրենությունները, ինչ որ մտածումով, խոսքով կամ թե գործով ներին կատարեցինք, գամաթե ագամա գիտությամբ և անգիտությամբ, ողորմությամբդ և կտությամբդ նայի մեզ մեր յուրաքանչյուրին։ Կահոտենք և խնդրենք քեզ մեր, որ իրապես քո խոսքդ, քո պատկանները իբրև լույս և ճրակ, տո որ առաջնորդեն մեր քայլերը, որպեսզի այս երկրավոր կյանքի ընթացքին խավարի ու խարխապումի մեջ չլանք, այլ լուսավորված մտքով, լուսավորված աչոք, կարենանք քալել այս երկրավոր ժամանակավոր կյանքը, որ ուրիշ բան չէ, եթե ոչ պատրաստություն, պատրաստը լալու, ժառանգելու համար այն հավիտենական կյանքը, որ դու պատրաստած ես։ Բայց դուր մեզի իմաստությունը, մեզի շնորհքը դուր, կարողությունը, որպեսզի մենք կարենանք քո պատվիրաններդ պահել, կործադրել, անոնց մասին մտածել, օր ու ցերեկ, գիշեր ու դիմ, որտև այդ իսկ է մեր վարձատրությունը։ Ինչպես Ամոս 2-ում է, հաճույք կարդնեմ քո խոսքերը, անկամը, որ անոր կախծությունը արինք, պիտի ուզենք ավելին, դուր մեզի քո ներկայությանը կախծությունը, որպեսզի մենք այլ ուրիշ բան չկնդրենք։ Կահոտենք և կխնդրենք բոլոր անոնց համար, որոնք հավատքով և վստահությամբ քեզի կդիմեն, բժշկության, առողջության, մեղքերու կավության, հավատքի հզորացման, վայրական սիրովդ և հոգածությամբ նայիր յուրաքանչյուրին։ Իսկ այսօրվան սերդողության համար իմաստություն դուր, քեզի ատորագից, քեզի բնութենագից, ինչպես շնորհելի այրավետ պիտի սե, օրը իմաստությունը Հիսուս, դուր մեզ իմաստություն, որպեսզի մենք կարենանք աստվածային ու երկնային իմաստությամբ կարդալ, հասկանալ քո պատկանները ու միշտ բարավորել ամենասուրբ երկրությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, հավիտյան է հավիտյանս, ամեն։ Արի երեկո, անցաշապում մենք, եվ որ գսկսեինք բետրոս առակյալի ընդարական եգրորդ նամակը, ամիջավես անցանք այն հատվածին, ուր գարձեք մեզի կներկայացներ այս նամակի նվատակը և ընդարավես առակյալի նվատակը, որ այս վարակային նամակի ճամփով փոխանցած էր հավատացյալներուն։ Եվ այդ հատվածը առաջի գլուխ 12-ին, 14 և 15 համարներն էին, ինչ որ այսօր նաև մենք պիտի տեսնենք նույն այդ համարները, որ դսի այսպես, ահա թե ինչու միշտ ձեզի պիտի հիշեցնեմ այս բաները, թե պետք դուք գիտեք և հաստատուն կմնաք ձեր ստացած ճշմարտության վրա։ Եվ կգարձեմ, թե շիտակ կնեմ, ասոնք ձեզի հիշեցնելով, որ կանադեմ, որ դագավին աշխարի մեջ եմ, կանի գիտեմ, որ շուտով այս աշխարեն պիտի հերանամ, ինչպես մեր դերը Հիսուս Քրիստոս հայտնեց ինձի, ուստի գճանամ ձեզ հորդորել, որ այս աշխարեն մեկնելես հետոյալ միշտ այս բաները հիշեք, որ բաները հիշեք, այն ինչ որ նախորդով կանի մահամարներու ճամփով ինք փոխանցեց, թե ինչպիսին են
որ դրված են յուրաքանչյուր հավատացյալ մարդուն Քրիստոսի աստվածային զորությամբ այն ինչ որ անրաժեշտ կարևոր ու պետք է ճշմարիտ աստվածապաշտ կյանքը ապրելու համար։ Անգեծ լանու համար այսօր մենք կարոթենք, այսօր մենք քանի մը խնդրանքներ չսելու համար ցանկ մը ամբողջ խնդրանքներ ունենք, որ կներկայացնենք Աստուծով։ Եվ ընդհանրապես սպասում եւ ընդհանրապես ակնկալություն ունենք, որ այդ մեր խնդրանքները կդարմին։ Բայց հաջող գմորնանք Քրիստոսի այն խոսքը, երբ որ աղոթքի մասին էր, Քրիստոս այսպես կսորվեցներ. Երբ որ գաղոթեք, այսպես աղոթեցեք։ Դերունական աղոթքին առաջ ուրիշ բան մնալ կսորվեցներ։ Երբ որ գաղոթեք, նախ խնդրեցեք Աստծո արքայությունը, եւ հետո ամեն ինչ պիտի դրվի ձեզ։ Ուրեմն սա նշանակե մարդս նախքան իր խնդրանքներուն ցանկը ներկայացնել Աստծո։ Do it list-ը որ դա չէ, որ սառնարանի վրա գտնենք, do it list։ Ինչ պետք ենենք վաղը մյուսով։ Գտնավանիք նույն այդ ցանկը մենք հաջող կներկայացնենք, որ այս խնդրանքները, չսերու համար տակավին այս պետքեր ունենք, որ շատ շուշացնե շուտով ըրե։ Բայց ահա ասի Քրիստոս ուքա է մեզի կսորվեցնե, որ մարդ արարածին համար ինչն է պետք։ Մարդ արարածին համար ինչն է առաջեշտ։ Ովքեր ցես մեն երեք բադարակի ընթացքին ներգային։ Ովքեր մտի գրի լսեցին երեքան ավետարանական հատվածը, որում մասին այսպես կսեր Քրիստոս. Աշխատեցեք, աշխատեցեք ցեր ցկելու համար, ոչ թե գորստափեր հացը, այլ հավիտենականը։ Բայց կսեր ընդհանրապես դուք կաշխատիք ցեր ցկելու համար գորստափերը։ Ուրեմն սա նշանակե, որ մեզի կուտա մեր արջեմ գփանա, մտածելու արիտ կուտա, որ մարդ արարածին համար ինչն է անրաժեշտ, մարդ արարածին համար ինչն է կարևոր, եւ որով է դե մենք չենք գիտեր ինչն է մեզի համար անրաժեշտ ու կարևորը, ահա ասի Քրիստոս դուքա եւ մեզի կսորվեցնե, չներմիկ երբեք, որ մենք չենք գիտեր, որովհետեւ արդեն ինչ չենք գիտեր։ Մենք չգործենք որ գիտենք ամենին։ Ընդհանրակը Պողոս արաքյալը հստակ օրենքուկա երկսե։ Խորքի մեջ մենք բան մնալ չենք գիտեր։ Մենք կգործենք որ գիտենք։ Մենք կգործենք որ այսինչ երևույթը լավ է մեր յանքին համար։ Այսինչ աշխատանքը լավ է մեր յանքին համար։ Այսինչ դպրոցը լավ է մեր երեխային համար։ Այսինչ թաղամասը լավ է մեր ընտանիքին համար։ Այսինչ դունը լավ է մեզի համար։ Այսինչ ինքնաշարժը լավ է մեզի համար։ Բավական շրջան մանստերը հետո կսկսին մտածել։ Չէ, վստիկ է եղել այս տունը մեզի համար, բայց սկսեմ լավ է այդ տունը ցեզի համար։ Մեկ հատ քիչ է եղել մեզի համար։ Այս դպրոցը այսպեսին է եղել մեզի համար։ Եվ համասի կսկսինք ուրիշ երևույթին մտիմաց գտնել մենք ասենք։ Եվ սա է նշանակե ուրեմն խորքի մեջ մենք չենք գիտեր ինչպես պիտի ապրինք այս յանքը, եթե երբեք չունինք մեր աչքի առաջ չունինք ինչը լույսը։ Լույսը, որտեղ դեռ մենք ինչով կգարավարնինք, ինչով կարաշնորթվինք, լույսով։ Լույսով, եթե երբեք սենյակ մը պիտի մտնենք, բիդի որ միացնեք լույսը, ջրակը, էլեկտրականությունը։ Այլևս մութ սենյակի մեջ, երբ որ ներս պիտի մտնեք եւ չկա այդ էլեկտրականությունը, ի՞նչ վիճակ պիտի ստեղծեք ձեզ համար։ Հիշողության պիտի վստահին, այսինչ դեղը, այսինչ բանը դրացեինք, արդյոք հանգարճլատը երեք փոխեցինք դեղը այդ երարգային։ Եվ ահա ասիք այդ էվոր, երբ որ Սամոս 2-ը, թողոր քու խոսքերդ, քու պատկաններդ, քու հրահանգներդ թեգուս, քու պատվիրաններդ լույս եւ ջրակ ըլլան, իմ քայլերուս եւ իմ շավիղներուս։ Ինչու շեշտը գտնենք Աստծո խոսքին վրա։ Որտեւ այսօր Պետրոս արաքյա այդ խոսքի մասին է որ մեզ միտ ներկայացնի։ Այդ խոսքն է որ ես ցեզի գուզեմ հիշեցնել գսե։ Աստծո խոսքն է որ մեզ գուզե հիշեցնել։ Պետրոս արաքյալ իր խոսքերը չէ որ մեզի կփոխանցի։ Այս Սուրբ Հոգիով ներշնչված, Սուրբ Հոգիով լեցված, ինչ որ տեսանք, ինչ որ լսեցինք, այդ է որ ուզեցինք ցեզի փոխանցել,
Եվ մեր այդ փոխանցած զուգենք, որ մնայուն հիշեք ձեր մտկերուն մեջ, հիշեք, թե գուզե տերպեք ես պիտի մեկնիմ այս աշխարհեն, եւ գիտեմ որ պիտի մեկնիմ այս աշխարհեն, որտեղ ինձ հայտնեց Հիսուս Քրիստոսը, որ պիտի մեկնիմ այս աշխարհեն։ Ինչպիսի, դեսեք, ինչպիսի պատրաստություն մնե, որ Արաքյալը ունի։ Նույն պատրաստությունը ուներ Պողոս Արաքյալ, այո։ Եվ որ իր աշակերտին Դիմոթեոսին գկրեն համակ, գսե բարի պատերազմը պատերազմեցա։ Հավատքը սպահեցի, ընթացքը ավարտեցի, Եվ հիմա ինձի կմնա միայն սպասել Աստուծո արդար պսակին։ Ինչ պատրաստություն է, գիտեք։ Ով ունի այդ պատրաստությունը այսօր։ Եվ բախմը կսկսինք մտածելու, որ եթե մենք մեզի այսպիսի հայտնություն մը եղավ, մեզի այսպիսի փամ մը դրվեցավ, եւ հաճախ մեր վերաբերմունքը հետեւյալն է. Աստված մի առաս է, եթե փամ մը պատահեցա, ինչ պիտի պատահի, Աստված մի առաս է, չէ՞ այդպիսի փամ չպատահի, ի՞նչն է որ պիտի պատահի, եթե երբեք ես պատրաստ եմ երթալու, ի՞նչն է որ Աստված մի առաս է, Աստված չնե, ի՞նչն է որ պիտի չնե, եթե երբեք ժամս հասած է որ մեկնիմ այս աշխարհեն, գնե շայ պիտի մեկնիմ այս աշխարհեն, ինչու կվախնամ մեկնելու այս աշխարհեն, որովհետև գնե շայ ուրեմն պատրաստ չեմ մեկնելու այս աշխարհեն, եւ այնպես ալ գսե Պողոս Արաքյալը, գսե մեկ փապակ ունին Հիսուս Քրիստոսի հետ լալ, եւ գուզե որ մեկնիմ այլևս այս աշխարհեն, բայց եթե երբեք տակավին ընելիք ունիմ այս աշխարհի վրա մնալով, թող որ ունեմ այդ ընելիքներս, ի՞նչ են Պետրո Պողոս Արաքյալի ընելիքները, քանի մը վրան ավելի պիտի շինե, ոչ, այլ քանի մը հոգիներ ավելի պիտի շայի Հիսուս Քրիստոսի համար, նույնպես ալ մենք ինչու չենք ուզել մեկնել այս աշխարհին, ով որ ինձ ծնակիրներ ունի, գիտեք, ընտանիք չեն կազմած, պետք է ընտանիք կազմենք, երեխաներ չեն ունեցած, պետք է երեխաներ ունենան, երեխաները չեն մեծած, պետք է մեծցնենք, երեխաները չեն ամուսնացած, պետք է ամուսնացնենք, թոռներ պետք է տեսնենք, ծորեր պետք է տեսնենք, բայց Հովհաննես Մկրտիչը ի՞նչ կսեր, հիմա պետք է որ ես իջնեմ, ինքն է որ պետք է բարձրանա, Պողոս Արաքյալը գսե, ես բարի պատերազմը պատերազմեցա, հավատքը սպահեցի, ընթացքը իր ավարտին հասցուցի, հիմա ինձ կմնա միայն արդարության բսակը ստանալու։ Դարունակ կտվի, չէ՞, դարունակ կտվի, թե՞ գուզ մեզի մենք որպես հավատացյալներ քրիստոնյաներ, մեզ համար դարունակ կտվի, այս է կյանքը սկսվածը, այս է քրիստոնյալը, քրիստոնյալը նշայ լավ կյանք ունենալ, հարիքներն են, աղոտկի երթալ, մոմերը վարել, գիրագյուրը պատարեք երթ, չէ, այս չէ քրիստոնյա հավատացյալին կյանքը, քրիստոնյա հավատացյալին ամբողջ փափակն է Աստծո արքայությունը եւ մասնագից դառնալու Աստծո արքայության, ժառանգորդը դառնալու Աստծո արքայության, նա խնդրեցեք Աստծո արքայությունը, որ մե հետո պիտի դրվին, այդ բոլորը արդեն պիտի դրվին, եթե ընտանիք կազմել է, պիտի կազմես, եթե ոչ է, ոչ, եթե զավակներ ունենալն է, թորներ ունենալն է, ծորեր ունենալն է, չգնեմ ֆաբրիկ ունենալն է, բուն ունենալն է, ինքնաշարժ ունենալն է, եթե պիտի ունենամ, արդեն պիտի ունենամ, բայց իմ քոյությանս պատճառը, նպատակը անոնք չեն, համա ի՞նչն է, հավիտենական կյանքը շարանքելն է, եւ ադորը Մարինի Չալոց 3 իրիգուն, երբ որ կպատրաստեի այս սերդողությունը, էլեկտրոնային նամակ որ եկավ, իմեյլ, քեղեցիկ հատվածի մը վերլուծումը գներ, որոնք ուզեմ նաև ձեզի հետ կիսեմ, ձննդոց գիրքի թրվակը, որ մեզի կպատմե Նոյի ջրհեղեղի պատմությունը, երբ որ գսե Նոյ իր ընտանիքի անդամներով դաբանի մեջն էր, եւ ուզեց ըստուքել, որ անձրև ջրհեղեղը թաթրած է կամ ոչ, աղամնի մը գվերգե գսե, եւ աղամնին գվերաթարնա, եւ այնտեղ բացատրություն մնե որ դրված, գսե որովհետեւ աղամնին ոտ կթնելիք տեղ չուներ, ուրեմն գսե ջուրերը չէին իջած, չէին ցամքած, անոնք գսե վերաթարցավ, հետո դարձյալ գրգեց, եւ այսական վերաթարցավ ցիտենի ջուղով, եւ հատվածը գվերլուծե Կարոզիչը, գսե, այդ աղամնին գսե մենք ենք, մեր կյանքն է, որ կթափարինք,
կթափարինք։ Մեր ոտքը գուզենք դեղմը տնել, դեղմը տնել։ Չի գտե։ Չուր է ամեն դեղ։ Չրեղ է։ Եվ գուզենք վերադառնալ դաբան։ Դաբան։ Այն դաբանը, որ դերը թելադրեց, որ շինե նոյը։ Եվ ամբողջ մեր կյանքը այս թափարական վիճակն է։ Հանգիստ կուզենք ընդրել, այդ հանգիստը դուրսը չէ։ Իսկ երկրորդ բարական, երբ որ ղրգվեցավ աղամնին եւ վերադարձավ ցիթենիի ճյուղով, եւ ընդհանրապես եթե ցիթենին խորհրդանիշ է խաղաղության, գփացադրե կարոզիչը եւ գսե, այդ ցիթենիի ճյուղը գսե, մեր անցյալը եւ մեր քալիքը կպատկերացնե։ Մեր անցյալի վիճակը նախքան մեր մեղանչական վիճակը, որ աստու խաղաղություն ունեինք, գործացուցինք մեղքի պատճառով, եւ սակայն իմ ասված խոստացավ անգամ եւս տալու մեզ այդ խաղաղությունը։ Ուրեմն սա կնշանակե, մենք հիմա գոչված ենք, կանչված ենք հոր աստուծո կողմէ վայելելու այդ խաղաղությունը։ Բայց ուր է այդ խաղաղությունը։ Որքանով այդ խաղաղության խորհրդանիշ եղող ցիթենիի ճյուղը մեր շրթներուն վրա է, որպեսզի վկայենք այդ մասին, որպեսզի խոսենք այդ մասին։ Եվ չամճնանք խոսել այդ մասին։ Ինչ որ Պետրոս Արաքյալը հավասի գուկա եւ գսե, ինչ որ մենք ցեզի փոխանցեցինք, մարդկային արդարություն, մտքի արդյունք չէին, այլ ինչ որ տեսանք եւ ինչ որ լսեցինք, այդ է որ ցեզի վկայեցինք, եւ գուզենք որ ամուր գարչած մնակ մեր այդ դված ճշմարիտ վկայության։ Եվ որբեսի նաեւ, եւ որբեսի նաեւ վավերականը լա, որպես նաև հաստատը լա ձեր մտքերում մեջ, որ մեր փոխանցածը մեր մարդկայինը չեր, որը մենք տեսանք իր հետն էինք գսե, այն սուրբ լերան վրա, եւ որ գսե տեսանք զինք, որ այլակերպվեցավ, որ դուխոսի Քրիստոսի այլակերպության մասին։ Եվ Պետրոս Հակոբոսը ինքը ներկայ էր չէ այնտեղ երեք աշակերտներով, Պետրոս Հակոբոս Հովաննես, եւ ինք Պետրոս դեր որ գսե, լավ գնա որ քեզի Հիսուս Քրիստոս մեկ հատ Մովսեսին, Մույսը Եղիային համար վրաններ շինեն, տաղավարներ եւ փոս մնանք։ Եվ գսեք որ գիչնեին Քրիստոս պատվիրեց, որ ոե մեկուն բան չսեն, մինչեւ որ կա ժամանակը։ Եվ ամբողջ միտքը Պետրոս Արաքյանին, ինչու գուզե որ հիշեն մնայուն հիշեն, ինչն է որ հիշեն, ճշմարտությունը հիշեն, ինչու ոդե ժամանակներ պիտի քան, եւ արդեն իսկ այն, որ այդ ճշմարտությունը խեղաթյուրող, այլափոխող, գերբարանափոխող, մոլորեցնող, արդեն իսկ վիճակներ կան, ոչ թե պիտի ըլլան, արդեն իսկ կան։ Նույն երևույթը Բողոս Արաքյալ գի հիշեցնե իր աշակերտին Դիմոթեոսին, գսեք ուզեմ որ հիշես, եւ ոչ թե միայն ցուն հիշես այնինչ որ ավանդվեցավ քեզի, այնև հավատացյալներուդ հիշեցնես, հիշես, հիշեցնես։ Պետրոս Արաքյալ նույնպես ուզեմ որ հիշեք, մնայուն հիշեք, եւ ճիշտ կնեմ այդ մեկը հիշեցնելով քեզի, եւ ուզեմ որ իմ մեկմես հետոյալ հիշեք, հիշեցեք, միշտ թարմ բահեցեք այն ճշմարտությունը, որ մենք քեզի փոխանցեցինք։ Ո՞տե ժամանակներ արդեն են, այդ օրերեն սկսյալ ժամանակներն են խեղաթյուրելու ճշմարտությունը, մոլորեցնելու հավատացյալները, ինչպես որ այսօր է վիճակը։ Որը դեր սիրելներ, որով է դեր իր ամբողջ լիության մեջ, իր ամբողջ լիության մեջ ինչ որ պետք է, եւ այդպես է Սավարակյալը, ինչ որ պետք է անհրաժեշտ է, պետք ու անհրաժեշտ է ճշմարիտ աստված պաշտության կյանք մը ապրելու համար, Քրիստոս իր աստվածային զորությամբ դվավ մեզի։ Հիմա այլևս ինչ կպնդրեք դուք, հիմա ինչ կպնդրեք դուք, հաճախ դեսիլ կուզենք տեսնել, հաճախ աստծո ցայնը կուզենք լսել, որպեսզի այսպես ասած վստահ հլանք
որ գա կամ չգա, այս երևույթները կան կամ չգան, ճշմարիտ են կամ չեն, երազ ուզենք տեսնել, երազի փաստություն ուզենք ունենալ, իմանալ, գիտնալ, բայց ահա ասիկ ինչ որ պետք է, ինչ որ պետք է, Քրիստոս իր աստվածային զորությամբ դվավ գսե մեզ մեր յուրաքանչյուրին, մանավանդ ովքերու անոնց, որոնք խոնարհությամբ լսեցին եւ ընդառաջեցին Աստծո դված ինչը հրավեր պատկանը. Եվ եթե մեկ այսօր գուզեք Աստծո ցայնը լսել, ցույց տան համար, թե Հիսուսը իրապես Քրիստոսն է կամ ոչ, ով լսեց արդեն մեզ մեր առաջ, Պետրոս Առաքյալին, Պետրոս Առաքյալին, երբ որ թափոր լեր ելավ, բարձրացավ, գսե մենք լսեցինք, ինչը լսեցինք, Աստծո ցայնը լսեցինք, որ ինչ կսեր, այս է իմ սիրելի որդին, որուն ես հաճեցա, անոր մտի գրեք, անոր մտի գրեք, եւ հիմա բա մը գուկակ եւ հարց կուտակ, է ովը սա որ Պետրոս Առաքյալի սածները ճիշտ են, չէ՞, օրինակ, ովը սա որ Պետրոս Առաքյալի տված վգայությունը ճիշտ է, չէ՞, օրինակ, ովը սա որ Պետրոս Առաքյալի լսածը ճիշտ են, ասոնք են որ լսեց, ովը սա որ Պետրոս Առաքյալի ագանադեսության վգայությունը ասոնք են որ լսեց, ինչպես որ նաեւ նույնը պիտի ասի Հովանես Առաքյալ, ինք մենք տեսանք, լսեցինք եւ շոշափեցինք Փանը, որ մարնացավ, մարտացավ, մեզի հետ ապրեցավ, որպեսզի նաև այս բոլորին ըստուկությունը մենք ունենանք, ըստուկությունը, որ վավերական է կամ ոչ, Պետրոս Առաքյալ ինչ բանի ակնարկությունը գնե, ետ կվերաթարնա 5 տագարանյակ էջերում, մարգարեական քրականության, մարգարեական էջերում, օրենքի էջերը, օրենքի քիրքերը, որոնք դրված էին, արիթոմը նույնինքն Հիսուս Քրիստոս ինչ պիտի ասեր, չեք կարդացած օրենքի քիրքերն ու մարգարեները, որոնք իմ մասին վկայություն կուտան, չեք կարդացած, կարդացեք, երբ որ օրինակ Քրիստոս իր հարուտենեն հետո հանդիպեցավ երկու առաքյալ աշակերտներուն, որոնք Էմաոսի ճամփորդներն էին, եվ իրարու հետ կխոսեին վերջին անցուդարձերու մասին, թե ինչպես պատահեցավ, որ իրենց վարդապետը ձերբակալվեցավ, չարչարվեցավ, խաչվեցավ, թաղվեցավ, բայց դականին չհասան Հարության, ինչպես կրնալ լար, որ այս բոլորը պատահեին, եւ երրորդ մը կմիանա իրենց, իբրև ճամփորդ, եւ կսկսի փացադրել իրենց. Չեք կարդացած օրենքն ու մարգարեները, Մոսեսի գիրքերը չեք կարդացած, որոնք եկան ինչ ցույց տալ, որոնք եկան գանխելու, որոնք եկան պատրաստելու քեդինը, այնինչ որ ասված անցյալին ուդար իբրև պատկամ, չէր դար որպես ժողովրդի մը պատկամ այս է, չէր դար որպես գանխակուշակ, որ այս ժողովուրդը պիտի տարապի, այս ժողովուրդը պիտի ձերբակալվի, այս ժողովուրդը պիտի ստրգանա, այս ժողովուրդը թերի փապելոն պիտի երթա, եւ անոր համարանի միջ այլոց առաջին նամակի մեջ, հիշեք առաջին Պետրոսի նամակը, առաջին Պետրոս, իր նույն հեղինակ Պետրոս Առաքյալի առաջին ընտրական նամակը, որ առաջի գլխու մեջ նաեւ ինչ կսե 10-րդ համարին սկսյալ, անցյալի դրված մարգարեական պատկանները, անցյալի մարգարեները իրենք ուզեցին փափակեցան տեսնել այդ բոլորը, եւ ուզեցին գիտնալ, թե իրենց ժամանակահատվածի համար էլ կամ ոչ, դերը գսե իրենց հայտնեց ասելու համար, որ ոչ, ձեր ժամանակահատվածի համար չեն այս պատկանները, հավա քալիքին համար են այս պատկանները, եւ հետեւաբար ինչ է որ մարգարեացան այս մարգարեները, մարգարեացան Քրիստոսի ծնունդը, մարգարեացան Քրիստոսի խաչելությունը, մարգարեացան Քրիստոսի տարավանքը, մարգարեացան Քրիստոսի թաղումը, մարգարեացան Քրիստոսի հարությունը, մարգարեացան Քրիստոսի համբարձումը, եւ այս ամբողջը պատրաստեցին որպես մարգարեական պատկաններ, եւ Քրիստոս գիտեց օրենքի ուսուցիչներուն, չեք կարդացած օրենքի քիրքերն ու մարգարեները, մանավանդ թուք, որ օրենքի ուսուցիչներ եք, չեք կարդացած, կարդացել են, չեք հասկացած, չէ, այս ձևով չենք հասկացած, ինչու այս ձևով չեք հասկացած, հետաքրքրական է, երբ Պողոս Առաքյալ կպատասխանի այդ հարցին, եւ ասի կտեսնեք սիրելիներ, որ աստվածաշունչը հասկանալ, աստվածաշունչով սկզբունքը որ կա, որքան ճշմարիտ կդառնա, աստվածաշունչը հասկանալ աստվածաշունչը, որովհետև ինչ որ առաջեշտ է, որ մարդ առառածը գիտնա,
Կարդացեք երկրորդ օրինաց գիրք 29:29. Երկրորդ օրինաց 29-րդ գլուխ 29-րդ համար. Ինչ որ հատուկ է մարդուս դրված է։ Ինչ որ հատուկ է աստվածային խորհուրդներուն, Աստծո կվերաբերի։ Եվ սա կնշանակե, որ եթե նույնիսկ մարգարեները սկիզբ վստացան այդ պատգամները, եւ ուզեցին հասկնալ, որ այդ պատգամները իրեն ժամանակահատվածի համար են կամ չեն, դերը անորոշության մեջ չծկեց մարգարեները, այլ հայտնեց, որ այս պատգամները քալիքին համար են։ Եվ այդպես ալ ինչ միտես է Քրիստոս, երանի ձեր աչկերուն, երանի ձեր աչկերուն, ինչ որ հիմա կտեսնեք, որտեվ անցյալի մարգարեները բոլորը փափակեցան տեսնել, ինչ որ իրենց պատկամ դրվեցավ, բայց որտեվ իրենց ժամանակահատվածի համար չէր, իրենք Սուրբ Հոգիով լեցված, ունենալով հանդերձ մարդկային իրենց բաժինը, բահելով հանդերձ մարդկային իրենց դերությունները, Սուրբ Հոգիով լեցված պատկամեցին Աստծո պատկամը։ Ինչն էր, որ պատկամեցին? Աստծո պատրաստած բրկության ծրագիրը։ Այո, երբ որ մենք կգարտանք Եսայի մարգարեի գիրքը, երբ որ մենք կգարտանք Երեմիայի մարգարեությունը, երբ որ մենք կգարտանք Թանյելը, Եզեկելը, որ մարգարեությունը որ գուզեք, այնտեղ ընդհանրապես մենք ինչ բան է որ գանդվինք, գոտորածի, ժողովուրդը մեզ սրու պիտի երթա, ըսպանություններու, կարծիք միայն այս երևույթներն են, որ մեզի կհայտնվին։ Եվ այդպես է պատգամի միջալոց, գսե Երեմիային, քնա ասե այս ժողովրդին, եթե թարցի պիտի չկա, իր գլխուն այս ինչ բաները պիտի կան։ Բայց Աստծո տված պատգամները ասում չեն։ Աստծո տված այս երևույթները պարզապես ազդարարություններ են, իսկ ճշմարիտ պատգամը, որ ասված դվան մարգարեին, որպեսի մարգարեն փոխանցե, ի՞նչն է հաջորդող այս բոլոր դրվելիք կամ պատահելիք քալիք վիճակները ներկայացնելը հետո, հաջորդող հատվածը, որ բջլիք հատված մնե, գուկար ցույց տալու Աստծո պատրաստած բրկության ծրագիրը, թե ասված ինչպես խոստացած է փրկել իր ժողովուրդը, բոլոր գոտորածին, հալածանքին, ըստրկության, հաջորդող հատվածը մեկ նախատասություն, թեկուզ գուկար ցույց տալու Աստծո պատրաստած փրկության ծրագիրը։ Եվ ասիք մարգարեները գսե արակյալը, այս բոլորը ինչ էին, պատկամեցին։ Անորամալ նույն այս արակյալը, Պետրոս արակյալ, երբ որ վերնադան մեջ Քրիստոսի համբարձումեն հետո Սուրբ Հոգին կստանա վերնադան մեջ, եւ ոտքի կերալով կսկսի քարոզել, ուրգե կսկսի հինգ դագարանեն, ցույց տալու համար, թե հինգ դագարանի էջերու մեջ ինչեր գային արձանագրված, որոնք կուկային ցույց տալու, մատնանիշնելու այն Հիսուսը, Քրիստոսը, որ ահավասիկ եկավ, խաչվեցավ, թաղվեցավ, հարություն առավ եւ համբարձավ, հորը աչկողմը նստավ։ Ստեփանոս նախասարգավակը, երբ որ պիտի քարգոցվեր, ինչ պատկամեց, սկսյալ հինգ դակարանեն, սկսյալ Մովսեսի պատմութենեն, մարգարեական գիրքերեն։ Երբ որ Փիլիպոսը պիտի հանդիպեր ներքինի, Եթովիացի ներքինին, եւ ուրգե ուր Սուրբ Հոգին զինք առնելով գսե հասուց մինչև Եթովիացի ներքինի գարկի քով, որ գարկով կճամփորդեր, եւ քովը նստեցավ գսե, ինչ կգարտաս տուն, գսե դարաբող ծառային պատմությունը, մարգարեմն է, որ կրած է, ես այ մարգարեմ, եւ գսե Փիլիպոսը սկսավ բացատրել, որ ով է այդ դարաբող ծառը։ Եվ այս բոլոր պատրաստությունները ինչու ցույց կտա Պետրոս արաքյան, որպեսզի գսե պատրաստ ընլակ եւ զգուշ ընլակ բոլոր այն երևույթները, որոնք պիտի փորձեն խեղաթյուրել ճշմարտությունը, մոլորեցնելու համար հավատացյալներ։ Եվ այս բոլորը խորքի մեջ որու նկատի ունին? Հիսուս Քրիստոսը։ Անգամ որ Հիսուս Քրիստոսի աստվածությունը եւ աստվածության հետ մեկտեղ արդեն անոր գադարած բրկության ծրագիրը խախտի
արդեն հավատքը գխախտի։ Որտե Բողոս Արաքյան ինչ կարոզեց։ Առաջին Կորինթացիներին 15-րդ գլուխը գսել։ Ես երբ որ եկա ցեզի կարոզելու, նախ ես հավատացի գսել, եւ ես ցեզի ինչ կարոզեցի, ավետարան։ Ինչն էր որ այդ ավետարանի փոխանցությունը, ինչն էր որ ես ցեզի կարոզեցի։ Հիսուս մերավ խաչվեցավ մեր մեղքերուն համար եւ գսե ըստ կրվածներուն, ըստ կրվածներուն։ Թաղվեցավ ըստ կրվածներուն եւ հարություն առավ ըստ կրվածներուն։ Եթե Բողոս Արաքյալը ինք համեմատական գնե եւ այնպես նա այդ համեմատականը գնե, որ վերաթարց ագնար կնե 5 դակարանին, հետևաբար 5 դակարանը այսօր ինչ է մեզի համար։ Հաճախ շատերուս համար ժողովրդի մեջ պատմությունն է, շատերուս համար ժամանակավրեպ պատմությունն է, շատերուս համար մեզ հետ կապ չունի, այսօրվան աշխարհի ընկերության դրվածքին հետ կապ չունի 5 դակարան։ Մինչև իսկ չսելու համար եկեղեցիները ներս չի կարտացվել 5 դակարան։ Չի կարտացվել։ Ինչու չի կարտացվել։ Գարտան Պետրոս Արաքյալը։ Եվ ինչ է Պետրոս Արաքյալը։ Ահա թե ինչու, հիմա ամրորեն գարչած ենք, կապված ենք մարգարեական վկայություններուն։ Որտեղ անցյալի դրված մարգարեական վկայությունները այսօր իրականացան։ Եվ անորոման է, որ երբ որ բադարակի ավարտը, բադարակի չեգեցականը վարգիչն է խորանեն, Փեմեն վարգիչն է, ինչ վերջին աղոտ կսե։ Գադարոն նորինաց եւ Մարգարեից դու ես Քրիստոս Աստված բրգիչներ, որ գնաշ ահա ասի մենք հիմա քեզ գճանշտանք կընդունենք ու կվգայենք, որ ցուն իսկ էս լրումը եւ գադարումը անցյալի դրված օրենքներուն եւ մարգարեներուն, ով ցուն Հիսուս Քրիստոս դեր եւ բրգիչ մեր Աստվածը։ Եվ այսօր ինչու չի կան մարգարեական քիրկերե հատվածներ, որ դարտացին բադարակի ընտածքին, գամ այսպես այդ ժամերկության, գամ ձեսի, գամ ինչ որ գուզեք, ընտարավես։ Ընտարավես։ Եվ ահամսիկ Պետրոս Արաքյալը գա, հիմա գսի այս բոլոր վկայությունները ունենալ է հետո, այս վկայությունները համեմատել է հետո, որտեղ եկանք այն եզրակացության, ով է այն անձը, որ 5-6 տարիներ առաջ պիտի մարգարեանա փամը, եւ հետո այդ մարգարեությունը պիտի գադարվի եղեր։ Եվ Ադոնա Մարգուկա այն եզրակացության Արաքյալը ասելու համար, թե այս դրված պատկանները մարդկային մտքի արդյուն չէին, հավա, ասոսու փոքյով լեցված։ Եվ Ադոնա Մարասիներն, մենք ինչու հաջախ դժվար թե ընդունին կամ ըմբռնենք այս բոլորը, որտեվ ասոսու փոքյով լեցված չէին։ Բոս Արաքյալը պիտի ասե, գուզես հասկնալ ասո պատկանները, առաջին ընդունիր, որ այդ պատկանները Աստծո շունչով գրված պատկաններ են։ Եթե գընդունիս, որ Աստծո շունչով գրված պատկաններ են, հետևաբար կնշանակե պետք է որ Աստծո շունչ ունենաս հասկանալու համար այդ պատկանները։ Սիրելիներ, այդ պատկանները դժվար պատկաններ չեն։ Անհասկանալի եւ դժվար են այն ամեն, երբ որ Սուրբ Հոգիով չեն առաջնորդվում։ Որդեմ ամբոջ ասվազաշունչ մատյանը իր հեղինագությամբ, իր պավարարությամբը մեզի դված է, ինչ որ անրաժեշտ է։ Բայց այսօր ընդհարավես ինչ վիճակի մեջ է ընկերություն, ամբոջ մարդկությունը, ներայալ, ներարյալ հավատացյալները իրենք։ Հոգևոր կյանքի, այսպես ասած, գուզես, այսպես աջ ունենալ, ոգևոր կյանքի աջ ունենալ, այո, այս ինչ քիրկը գարտա։ Բաշա դա մենք գարտանք այդ քիրկը։ Ոգևոր կյանքի այսպես խորություն գուզես ունենալ, այո, այս ինչ մեկը ինչ լավ քիրկ կրած է, ատիկա գարտա։ Կամ գուզես խորանալ, այո, այս ինչ քարոզիչը մտի գրե, ի հարկանս բոլոր եւ քարոզիչներուն եւ հեղինակներուն եւ քիրկեր կրողներուն սխալ չհասկնանք։ Բայց այնտեղ նաեւ որքանով գշեշտվի դերը եւ թերը եւ յուրահատկությունը ասվածաշունչ մատյանի։ Որտե վերջի վերջո ով է մեզի լույս տվող, կու խոսքերդ,
Կու պատկաններդ, կու կանոններդ լույս է ճրակ է։ Անորամա հաջախ մտիպ կնենք, կզգանչանանք և գսենք, ինչ լավ խոսեցավ, բայց ինչ խոսեցավ, ինչ խոսեցավ, որ գնեջայ մենք շեշտը որու վրա գտնենք, խոսողին, եվ էչի ոչ թե խոսվածին, ոտե մեզի համար խոսողը բետք չէ, խոսողը իր դեղը թերը ունի, ասված կանչաց է, թարնանու համար այն խոսնակը, պերանը, ինչպես մարկարեներ իրենք կանչվեցան, բայց վերջ երջո հավատացյաններով համար ինչն է կարևորը, ասո խոսկը։ Եվ ադոր համարան Պողոս Սարակյալ Դիմոթեոսին ինչ կսե։ Ժամու դարաժամու մի թատրիր ասո խոսկը կարոզել է։ Մեզի անհրաժեշտ է ասո խոսկը։ Մեր կյանքի մեջ ասո խոսքն է, որ կբաքսի։ Ասո խոսքն է, որ պետք է դեղ և թեր ունենա մեր կյանքի մեջ։ Քարոզիչներ շատ գրլան, գրնանը լան։ Հինգ տգանանի մեջ գիտեք, քարոզիչ մը գար, շատ լավ քարոզիչ մը գար, որ մարգարեին ինք քարոզեց։ Հինգ տգանանի մեջ։ Պաղամին էշը։ Ասո պատկանները փոխանցել։ Այո գծիծաղինք, բայց այդ է ճշմարտություն։ Այսինքն գնշանակի, եթե Աստված իր պատկանները պիտի ուղղի, նա էլ գրնա օգտագործել փաղամին էշը։ Բայց սա գնշանակ է, որ մեզի համար երբ որ մտիկ գնենք, և այդ է, որ նաև առաքյալը գզգուշացնե, արթուն, պատրաստ, ըսկաստ եղեք, ինչն է որ կլսեք, ինչն է որ կգարթաք, ինչն է որ կհետևիք, և ձեր այդ լսածին, գարտացածին, հետևածին, երբ որ համեմատական գնեք, քննեցեք, կսե ամեն ինչ, համեմատեցեք, դեսնելու համար, թե գապ ունի Աստծո տված պատկաններուն հետ, Սուրբ Հոգիով է, և կամ ինչ է, մարդկային մտքի արդյունք է։ Եվ ադոր համար տեսեք, Պետրոս Առաքյալը հետադարձ ակնարկ մգնե, գվերաթարնա ինչին, արմատներուն սերու համար, և հիմա ահավասիկ ամրորեն գարճացենք, մարգարեական այն վկայություններուն, և լավ գլավոր թուգալ ձեր ուշադրությունը թարցնեք որոնց մարգարեներուն, որովհետև անոնք են այն ջրակը, որ մութ դեղը լույս ուտան, մինչև որ բացվի այն օրվան արշալույսը և արավոտյան աստղը ձագի ձեր սրտերու մեջ։ Անոնք ինչրին մութ դեղերու մեջ ջրակ էին, ջրակ, լույս, մի գուցե նաև հաջավ մշշոտ, մի գուցե հաջավ բղդոր, եթե կարելի այսպես ասել, որ տակավին ամբողջականը չէ, մինչև որ բացվի արշալույսը և արավոտյան աստղը, այս արավոտյան աստղի մասին նաև մենք կարդացած ենք հայտություն Հովանու գրքի մեջ։ Երբ որ հայտություն տվողը Հովանեսին, ով էր Հիսուս Քրիստոս, իր մասին երբ որ այսպես փնորոշումներ գներ, ես եմ սկիզբն ու վախճանը, ես եմ Ալֆան և Օմեգան, ես եմ նաև արավոտուն ծագող, ինչը, աստղը, մինչև որ ծագի մեր սրտերուն մեջ։ Ուրեմն սա գնշանակ է անցյալի մարգարեները սիրելներ ինչ ըրին, եթե որ ճամփան պատրաստեցին, մութ տեղերում է ճրակ դարձան, ճրակ, խորքի մեջ ինչպես իրենք ճրակ դարձան, որտև Աստծո խոսքը ճրակ էր, և Աստծո խոսքը իրենց մեջ դեղ գտնելով, և հիմա իրենք եղան ընդիր այն անոթը, ինչպես Պողոս Առաքյալ պիտի դառնար, և ադոր համարան դերը պիտի սեր որու Անանիային, և որ պիտի սեր կովը հիմա պիտի կա Սողոսը, որ Սողոսը, հալածող, այո պիտի, հալածող Սողոսը կովը պիտի կա հիմա, որտև սարիկա ինձ համար ընդիր անոթ է, և այդ ընդիր անոթի մեջ ինչն է որ ծակեցավ, Աստծո լույսը ծակեցավ, և իրենք որպես ջրակներ, մարգարեները որպես ջրակներ, ինչ ըրին մութ տեղերու մեջ սկսան լուսավորել, որպես իմ մարդիկը լույսը տեսնելով լույսին կան։ Ընդհանրապես, երբ որ մենք ճամփորդներ ենք մթության խավարի մեջ, հանգած լույս մը տեսնենք, ինչ կբացվի մեր մեջ, ախորժակը, խանդավառությունը, և կսկսին որ ուղղությամբ երթալու, լույսին։ Եվ ահա վասիկ, մարգարեները իրենք եւս
դարձան մեի մեկ այդպիսիներ։ Եվ գսի, եթե մենք հիմա ամրորեն գարչած ենք այդ վկայություններուն, ինչու որև մենք սկսանք համեմատությունը, եւ ելակրական օրեն Բողոս Սարակյան նաեւ այս համեմատականը երբ որ գնե գսե շաբաթ օրերը իր սովորության համացան ժողովարաններ դերտար։ Եվ գսե գքարոզեր, գպատկամեր, գխոսեր ժողովարանի մարդոց։ Եվ գսե միշտ կհամեմատեր, երբ որ գպատկամե, նաեւ մեջբերումներ գնե, որ ահասիկ իմ ասածս, որ գքարոզեն Հիսուս Նազովրեցի մասին, արդեն իսկ սպաց է անցյալի մարգարեական քիրկերու մեջ, որպես գանխա ինչ պատրաստություն, նախագարապետ, նախաճաշակմը, եւ այս բոլոր ուրիշ բան չեն, եթե ոչ Աստուծո պատրաստած փրկության ծրագիրը։ Եթե մենք այսքան ամուր գարչած ենք, թուգան նաեւ նույն ուշադրությունը եւ ուշադրության նայեցեք, եւ ադոն համար եթե կնշմարեք հաճախ 5 գտագարանը սերդելու ժամանակ նոր գտագարանին գերթանք, նոր գտագարանը սերդելու ժամանակ 5 գտագարանին կվերադառնանք, որովհետև մեկ ամբողջություն է, որ մեզի կներկայացվի։ Որովհետև վերջերջո սիրելիներ, երբ որ ասվաշուն չմատյան գսենք, կփորձենք բաժանումներնել, այն իմաստով 5 գտագարան, նոր գտագարան, 5 ուղտ, նոր ուղտ, այսքան տիվեր քիրքեր, այսքան տիվեր քիրքեր, այսքան հեղինակներ, այսքան քրողներ, ավետարանիչներ, չգիտեմ հովիվ, չգիտեմ մարգարե, չգիտեմ բժիշկ, բայց հիմնականի մեջ աստվածաշուն չմատյան, երբ որ գսենք, ինչ կհասկանանք եւ ինչ պետք է հասկանանք։ Աստվածաշուն չմատյան կնշանակե Աստուծո բրբության ծրագրին քիրքը, Աստուծո փրկության ծրագրի քիրքն է Աստվածաշունչ մատյանը։ Սկսյած զննթոցեն, մինչև իր ավարտը հայտնություն հովանու քրքին, սկսյան ստեղծագործութենեն, ավարտելով նոր ստեղծագործություն, թրախտեն դուրս տրվելով վերադառնալու թրախ, Աստծո ներկայությունը զրկվելով վերակտնելու Աստծո ներկայությունը։ Եվ ահասիկ առաքյալը Պետրոս Կուկա եւ գսե, այս բոլորը համեմատելով եկանգային եզրակացության, որ անցյալի դրված մարգարեական վկայությունները որքանով ճշմարտություն ունին, որևէ սվածներն է, որ կատարվեցան, եթե սվածները կատարվեցան, եվ երբ որ Քրիստոս կսե, եթե երկու եւ երեք հոգիներու բեռնով վկայություն դրվի, այդ վկայությունը ընդունելի է, այո, դատարաններու մեջ այսօր ովքեր կդանչվին, վկաներ, ովքեր են այդ վկաները, կամ տեսած, կամ լսած, դատավորը կհարցնի, թունքիդես այս հարցի մասին, կսես այո, կսե ինչով կիդես, ինչ ձևով կիդես, կսե տեսա, կսես լսեցի, Եվ առաքյալը ինչ կսե։ Մենք տեսանք, մենք լսեցինք, եւ ահասիկ այդ վկայությունն է, որ մենք ցեզի կբերեմ, ուրիշ բան չէ մեր հրացը, այդ վկայությունն է, հիմա այլևս ինչն է պետք մեզի համար։ Եթե իրենք լսեցին, այս է իմ սիրելի որդիս, որուն ես հաջեցա, թմանը վարուկ, անոր մտի գրեք, հիմա դակամին ինչ կսպասենք մենք։ Հիմա այլևս ուրիշ ինչ խնդրանք ունենք մենք, որ Աստված մեզի խոսի, մեզի ներկայացնի, մեզի հայտնի, որ ինքն է, հայտնեց։ Պետք է ասա դեպան։ Ինչպես որ երբ որ օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիներ արիթոն մի եկան եւ Հիսուսին ինչ ասին։ Մեզի ինչ հրաշք կնես, որ մենք հավատանք, որ ունես։ Եվ Հիսուսը ասավ. Ձեզի կմնայ իմ ամիայն մեկ նշան, ովնան մարգարեի նշան։ Անորաճ ավգացում։ Անորաճ ավգացում։ Ընտակարակ այնպես մկազմակերպեցին, որ աշակերտները գիշերով եկան և մարմինը կողցան։ Ինչպիսի նշաններ ալուզեք, դերը դված է արդեն։ Ինչպիսի պատկամներ ալուզեք, դերը պատկամած է արդեն։ Մեզի կմնա միայն հավատքով ընդունիլ այն բարքևը, շնորհքը, որ դերը ինք
տվավ աշխարհը գլով իր միածինը։ Եթե ապրկսի ամեն գարչեցեք թուգալ, թուգալ վերադարձեք և ձեր այդ ուշադրությունը հոն կենտրոնացուցեք, և այնտեղ մի կարդակ միայն բաճական տարաբանկի, հալածանկի, նեղության, ըստրկության բաժինները, այլ այնտեղ փորձեցեք կարդալ դողադակի այն ճշմարտությունները, որոնք Տերը ինքը փոխանցեց։ Եվ քիչ առաջ հարց տվինք, ինչու օրենքի ուսուցիչները և փարիսեցիները, որոնք մասնակցել էին հին գդագարանի կիրկերում, իրենք ինչու չգրցան հասկանալ։ Բողոս արաքյալը կբացատրի, կսե, այնպես ինչպես, երբ որ Մովսես Սինայ լերեն վարիչը, ուր Աստծո հետ հանդիպեցավ, դեմքը լուսավոր էր, և ժողովուրդը չգրցավ նայիլ այդ դեմքին, կսես շղարշ մի կարանոր դեմքին։ Եվ Բողոս արաքյալ այս համեմատականը օգտագործելով կսե, և հիմա այս ժողովուրդին աչքերուն առաջ շղարշ մի կա, որ չգարենա տեսնել ճշմարտությունը։ Որպեսզի մենք կարենանք տեսնել ճշմարտությունը, պետք է որ հստակատես ըլլան։ Հստակատես պետք է ըլլան։ Երբ որ հստակատես չենք, հստակ չենք, դեր բղդոր կտեսնենք, նշշոտ կտեսնենք, աղավաղված կտեսնենք, դակավին չսելու համար շատերը պիտիքան պիտի աղավաղեն, շատեր արդեն իսկան աղավաղելու համար, մոլորեցնելու համար, խեղաթյուրելու համար ճշմարտությունը, և ավասիկ ճիշտ հոսը, որ Պետրոս արաքյալ փափակ կհայտնե, կուզեմ, կխնդրեմ հիշեցնել, և ինձ մեկնում ես հետո այլ հիշեք այս ճշմարտությունները, որտեղ արդեն իսկ այս ժամանակը, որ ձեզ մոլորեցնեն։ Եվ կան պահեր, կունենանք պահեր, պիտի ունենանք պահեր, լսելով, դիտելով, նայելով, մտի գնելով, տարբեր-տարբեր միջոցներով, հանկարծ պիտի լսենք պատկամներ, պիտի լսենք բացատրություններ, որ պիտի փորձեն ճշմարտութենեն, հերացնեն մեզ։ Եվ այդ իսկ էր նաև պատկամը Հիսուս Քրիստոսին։ Զգուշ եղեք, ժամանակներ պիտի կան, և արդեն իսկ են սուտ մարգարեներ, սուտ Քրիստոսներ ձեզ մոլորեցնելու համար։ Ինչպես Բողոս կսե Տիմոթեոսին, վերջին ժամանակներուն այսպիսի մարդիկ դուրս պիտի կան, ճշմարտությունը անդեսով, ճշմարտության կարևորություն չտվող, հնդրեն այնպիսի քարոզիչներ, որոնք զիրենք կհաջողացնեն։ Եվ քարոզիչները իրենք գիտեն ինչն է, որ կհաջողացնե ձեզ։ Ինչն է հիմա քու պետքդ, ինչն է հիմա քու կարիքդ։ Եվ քու կարիքիդ, քու պետքիդ համաձայն նաև դալիքը տալու։ Եվ խորքի մեջ ինչն է, որ և ինչով է, որ նաև մեզ կփորձեմ մոլորեցնել, նույն ինքն Աստծո խոսքը։ Չարի ինչը սա, իրավ Աստվածը սա, որ մի ուտել էր։ Հանեսա չէ, ասավ գեր, միայն այս ծարի բտուղ է մի ուտել։ Ինչու սա մի ուտել, կմերնիս, չէ, հաբա, Աստվածներ ու պես կմնաս։ Եվ որ եկա Քրիստոսը փորձելու անապատի մեջ, կրվածը, որ դու ես վերեն վար, եթե նետես, կրվածը այդպես կրված, ճիշտ է, կրվածը ճիշտ է, սամոսներում մեջ կրված է, ոտքդ քարիվը պիտի չսարդվի, են հետ է դունք եսի տես։ Եվ Քրիստոս կսեք կուտեր Աստվածը մի փորձ, դուրսեն չպերավ, դուրսին ունիշ հատվածներում մասին չխոսեցավ, նույն ինքն Աստծո խոսքը փորձեց խեղաթյուրել, այլափոխել, մոլորեցնել, շվարեցնել։ Այս կանդարի այսպես կգարտահինք, ուրիշ ձևով կգարտահինք, հիմա ուրիշ չէ, մա ինչ բացատրություններ կան։ Կարծիքս եմ առանց սխալ հասկանալու, ի հարկանս բոլորին,
Բայց Պետրոս Արաքյալ մտահոգություն ունի։ Արթուն զգաստ զգոն բահելու հավատացյալները, որովհետև Քրիստոս հստակ օրենք ասել, ժամանակներ դիտիքան, որ նույնիսկ եթե կարելի եղավ ընդրյալներն ալ մոլորեցնելու, պիտի մոլորին։ Ուրեմն կնշանակեք, խախուտ է, չէ, ըսկաստության արթուն ըլլալու, պատրաստ ըլլալու հրավեր գոչ է, մեր վրա առնելու Աստծո սպառազինությունը, Սուրը Սաղավարտը Վահանը, որպեսզի ի վահանչել հարգին, թեմ տնելու չարին արձակած մխացով նետելու, ի բանջել հարգին սուրով կոտրելու, կտրելու, արմատախի լնելու և թուրս անելու, այն ինչ որ կպործե մեզ ճշմարտութեն են հերացնել։ Եվ ազոր համարալ գսե որպես վերջին բաժին, եւ չմորնակ բնավ, որ ոևէ մեկը, ինքն իր մեջ չի գնար բացատրել Սուրբ Գիրքերուն մարգարեությունները, որովհետև այդ մարգարեությունները բնավ մարդոց կամքին ծնունդը չեն, այլ Սուրբ Հոգին մղումով է, որ Աստուծո մարդիկը խոսեցան զանոնք։ Կնշանակե, եթե պիտի փորձենք մարգարեական այդ գիրքերը, մարգարեական այդ պատկանները բացատրել, անոր համար է, որ նախ գաղութենք և կխնդրենք Աստուծմե, որ մեզի Սուրբ Հոգին դա, որպեսի չլլատ է այդ բացատրություններու մեջ, մեր մարդկային թերը այնպիսին ըլլա, որ մենք ըզ մեզ մոլորեցնենք ճշմարտութենենք։ Ոևէ մեկը այս ալի մտի ունեցեք կսել, ոևէ մեկը չի գրնար, Հիսուսը Քրիստոս կոչել, եթե երբեք Սուրբ Հոգին չունի։ Ոևէ մեկը չի գրնար այս մարգարեական պատկանները, վկայությունները բացատրել, ինչու չի գրնար, որտեղ Աստծո Սուրբ Հոգիով եւ անոր մղումով է, որ այս բոլորը կրվեցան, ուրեմն Սուրբ Հոգին է պետք, որպեսզի կարենանք մենք հասկնալ, որպեսզի կարենանք մենք այդ բոլորը կյանքի վերածել, որպեսզի կարենանք այդ բոլորը նաեւ իբրև ճրակ, որ ունենք դարիք ունենք մենք, որ մեզ համար լույսը լա մեր շավիղներուն, մեր ճամփաներուն, ըստ այն ընկալելու այս ճամփեն, որ ճամփեն, այս կյանքի ճամփեն, որտեղի բրկություն պիտի տանի մեզ։ Այլևս եթե խավարի մեջ ենք, պիտի խարխապենք, եթե գույրեր ենք, գույրը մույս գույրին առաջնորդ, երկուտնալ հոսը ինանու, ինչ եղած են, ենտակա պիտար։ Անոր համարալ առակյալը երդագավին հաջորդող հատվածներում մեջ առավել եւս պիտի շեշտի այս երևույթը, որովհետեւ սիրելիներ, տեսեք, թրված կամ ոչ, ոչ թե միայն հալածանքներ կային ֆիզիկական իմաստով, այլ նաև հալածանքներ կային հոգևոր իմաստով։ Անոր համարալ ներքին եւ արտաքին հալածանքի մեջ էր եկեղեցին, ներքին եւ արտաքին հալածանքի մեջ էր եկեղեցին։ Եվ անոր համարալ վերջին փաշիմ Պողոս Արաքյալ, տեսեք ինչ կսե Տիմոթեոսին աշակերտին, երկրորդ Տիմոթեոս, երկրորդ գլուխ, հերուգեցիր, հավատքի ճշմարտությունները խեղաթյուրող բարապ վիճապանությունները, որոնք հետս հետ է մարդիկը Աստուծմե հերացնելու կծառայեն միայն։ Այդպիսի խոսքերու ծկած թույնը քաղցկեղի պես կգրծե մարդս։ Այդպիսի խեղաթյուրող վիճասերներն էին Հիմենիոս և Ֆեյդոս, որոնք ճշմարտութենեն շեղեցան, ուրեմն գնեշա ճշմարտության մեջ էին այս պատկերը, ճշմարտութենեն շեղեցան, և շատերու հավատքը քանդեցին, ասելով, թե մերելներու հարությունը արդեն դեղի ունեցած է, բայց Աստուծո թրած հաստատուն հիմը գանկուն կմնա, անոր վրա գրված է, դերը կճանչնա անոնք, որոնք իրն են, և ով որ տիրոջ անունը կգրե, թող հերու մնա անիրավ գործերը։ Զգուշ եղիր,
այսպիսի վիճաբանություններում մեջ մտնել է, որտեղ անոնք միայն քեզ հավատքեն գերացնել։ Զգուշ եղ։ Ահա Բաղաբան ամենայնի Քրիստոս, աչքով ուրիցի սերամեր, իդվերի հիշի շերի, ինստի իտան, իկնարի ճանավար, ինչեր եվի հարնել, զինի երբեք սասանեց այս, եվ ողոր միակո արելացոց, եվ մեզ պազմամելացս, ամեն։ Ամեն։